Հիմա այս տարիներով այս Թուրքիա-Հայաստան նորմալիզացիա պրոցեսի համար կաշխատիմ եւ իմ երազս է ան է, որ այս սահմանը թող բացվի, օր առաջ բացվի եւ կարծեմ գալ տարի հունվարին կամ փետրվարին կրնայ ըլլալ շատ լաւ զարգացումներ պիտի տեսնենք։ Նախ եւ առաջ անշուշտ կարծեմ ասիկա պիտի ըլլայ երրորդ երկրները քաղաքացիները համար այս բացումը հունվարին, եթե ամեն ինչ լաւ երթայ, անկէ հետո հուսամ քանի մը ամիսի մեջ Թուրքիա եւ Հայաստանի քաղաքացիներն ալ Թուրքիա եւ Հայաստան պիտի կարենան երթալ։ Այս տեսակ զարգացումներ կը սպասեմ եւ շատ հիմա ապագան փայլուն տեսնամ Թուրքիա-Հայաստան նորմալիզացիայի համար։ Այլ մանրամասներ չեն հաղորդվում սահմանների բացման վերաբերյալ։ Այդ պայմանավորվածությունները երբ են ձեռք բերվել, ինչ հարցերի շրջանակներում, ինչ քննարկումների շրջանակներում։ Թուրքիա հիմա առաջ շարժել կուզէ, անկարեւոր է։ Հիմա անտեսակ որոշում մը կայ Անկարայի մեջ, բայց ամենամեծ արգելքը, արգեն գիտեք, այս Ադրբեջան եւ Թուրքիա ունի երկու երկիր, մեկ համայնք քաղաքականություն։ Եւ հիմա այս երկու պրոցեսը միասնաբար քալելու առիթ մը ունի։ Անկարեւոր է։ Հիմա մեկը մյուսին արգելքն էր, Թուրքիա-Հայաստան նորմալիզացիոնը եւ Հայաստան-Ադրբեջան նորմալիզացիոնը մեկը մյուսին արգելքն էր։ Հիմա երկուքը միասնաբար կրնան քալել եւ այս ամիսները շատ որոշիչ պիտի ըլլայ Թուրքիա-Հայաստան նորմալիզացիայի եւ Հայաստան-Ադրբեջան նորմալիզացիայի եւ եթե արևմտյան երկրներն ալ քիչ մը օգնէ, կարծեմ, Թուրքիա համոզելու համար եւ Բաքուի նախագահ Ալիևը համոզելու համար, կարծեմ, ամեն ինչ կրնայ շարժել միասնաբար։ Ըստ ձեզ, Թուրքիան ինչի՞ է ձգձգում սահմանների բացումը Հայաստանի հետ։ Թուրքիա հիմա քանի մի տարի ի վեր, արդեն գիտենք, 2012 թվականին Էրդողանը խօսք մը տուաւ, որպեսզի այս սահմանը պիտի բանայ եւ նախ եւ առաջ երրորդ երկրների քաղաքացիների համար, բայց դժբախտաբար արևմտյան երկրները կարծեց, որ Էրդողան արևմտյան երկրները ասկէ շատ գոհ պիտի ըլլայ, բայց դժբախտաբար Էրդողանը կրեդիտ մը չտեսաւ, շահ մը չտեսաւ արևմտյան երկրներն եւ Ալիևը պարոն Էրդողանը զանգեց եւ ըսաւ. «Պէտք չէ որ բանաս աս սահմանը, մինչեւ այս հրաման տամ», եւ երկրորդ ըսաւ, որ Ալիևի նեֆտ ընկերությունը, Սոքարը, ներդրում պիտի ընէ 8 միլիարդ դոլարնոց։ Էրդողանը օպորտունիստ նախագահ մըն է եւ իր շահը հաշիւ մը կ'ընէ, ինչ շահ ունիմ, ինչ կորուստ ունիմ, եւ դժբախտաբար արևմտյան երկրներն շահ չտեսաւ եւ դժբախտաբար աս սահմանը, Թուրքիա-Հայաստան սահմանը գոց մնաց։ Բայց հիմա կարծեմ Թուրքիան ալ Ադրբեջանը հասկցաւ աս օգոստոս 8-ի պայմանագիրներէն հետո, որ հիմա ժամանակն է առաջ շարժելու, ժամանակն է եւ անտեսակ որոշում մը կայ Անկարայի մեջ։ Կարծեմ լաւ զարգացումներ պիտի տեսնենք հունվարին։ Պարոն Փալյան, ասացիք, որ եթե ամեն ինչ լաւ գնա, այլ որ իրադարձությունները պէտք է լաւ գնան եւ ինչ խոչընդոտներ կան այս պահին, որովհետեւ Արարատ Միրզոյանը քիչ առաջ ասաց, որ եթե խոսում ենք ապաշրջափակման մասին, ապա առաջին բեռնատարը գալիս է ցորենով եւ ապաշրջափակումը արդեն իրականություն է։ Այդ դեպքում Թուրքիան ինչին է սպասում ապաշրջափակման համար եւ սահմանը բացելու համար։ Հիմա Թուրքիան հիմա աս տեսաւ, որ կռիւներով Թուրքիա ամեն ինչ կորսնցուց։ 2020 թվականի կռիւով Թուրքիան կարծեց, որ Թուրքիան նա շահ մը պիտի ունենայ Կովկասի մեջ, բայց այնպէս չեղաւ։ Ռուսաստանը շահ ունեցաւ, մյուս երկրները շահ ունեցաւ, բայց Թուրքիան ալ կորսնցուց։ Թուրքիան հասկցաւ, որ մինակ խաղաղութեան ճամբայով, թուրերը բանալով եւ ճամբաները բանալով Թուրքիա շահ կրնայ ունենալ, ասիկա հասկցաւ, եւ Թուրքիան հիմա կողմից է, որպեսզի սահմանները բանանք, խաղաղութեան պրոցեսները առաջ շարժենք եւ նորմալիզացիա պրոցեսները առաջ շարժենք։ Ասոր համար կարծեմ շատ մեծ առիթի պատուհան մը կայ, Թուրքիան կողմից է, բայց հիմա պարոն, կարծեմ, նախագահ Ալիևը հաշիւ մը կ'ընէ, ինչ պիտի կորսնցնեն, ինչ շահեր պիտի ունենայ։ Ասոր բանալինն ալ զարգացումներն են եւ ներդրումներն է։ Թրամփ ճամբայի ներդրումը պէտք է օր առաջ պետք է առաջ շարժվի։ Եւ մյուս թուրերը բացումն ալ, Թուրքիայէն Ազերբայջան շիտակ ճամբայ մը կայ, եւ այս ճամբան եթէ բանանք, Թուրքիան ընկերությունները ասկէ շահ պիտի ունենայ, Հայաստան ընկերությունները եւ Ազերբայջան ընկերությունները ասկէ շահ պիտի ունենայ։ Ասոր համար ամէն ինչ միասնաբար կրնայ առաջ շարժել, կամ ամէն ինչ կրնայ վատանալ։ Ասոր աս ամիսները շատ որոշիչ պիտի ըլլայ Թուրքիա, Հայաստան, Ազերբայջան հարաբերությունները համար։ Պարոն Փայլյան, Հայաստանի որոշ շրջանակներ մտավախություններ ունեն հատկապես սահմանի բացման մասով, անվտանգային առումով։ Հայաստանը վախենալու բան ունի՞։ Եթե սահմանները գոց մնայ, վախենալու շատ բաներ ունի Հայաստանը։ 30 տարի ի վեր մեր սահմանները գոց է եւ դժբախտաբար մենք աղետներ ապրեցանք։ Եթե սահմանները բաց ըլլայ, առեւտուր կ'ընենք, դիպլոմատիկ հարաբերություններ ըլլայ, եթե տուրիստիկ հարաբերություններ ըլլայ, ասիկա պիտի բերէ խաղաղութիւն աշխարհագրության, ես վստահ եմ, որովհետեւ ինչու, Թուրքիա, Յունաստանն ալ խնդիրներ ունի, չէ՞, ունի, բայց սահմանները բաց է, առեւտուր կայ եւ 20 միլիոն տուրիստ կու գայ Յունաստանի կղզիներուն եւ Թուրքիա կողմից։ Երբ որ նախագահները իրարու կը պոռայ, մենք կը խնդանք, ինչու, մենք գիտենք, որ կռիւ չի պիտի ըլլայ, որովհետեւ ասիկա երկու կողմն ալ պիտի կորսնցնէ աս կռիւէն։ Եթե Թուրքիան եւ Հայաստանն ալ այս տեսակ տնտեսական, դիպլոմատիկ հարաբերությունները ավելացնէ եւ այս սահմանները բացվի, այս նախապաշարումները պիտի վերջանայ եւ այս տեսակ իրարու հետ առեւտուր ընելով երկու կողմն ալ պիտի ունենայ շահեր։ Եւ եթե խնդիր ունենալն ալ երկու կողմն ալ պիտի կորսնցնէ, որովհետեւ այդ ճամբաները, նեֆտի ճամբաներ, data ճամբաներ կամ շոգեկառքի ճամբաներ, ասոնք պիտի բերէ խաղաղութիւն, եւ աս խաղաղութիւնը մնայուն պիտի ըլլայ, որովհետեւ բոլոր երկիրները ունի կորուստներ, երբ որ կռիւին, եթե խաղաղութիւնը կազմակերպեն, մնայուն խաղաղութիւնը կազմակերպեն, բոլոր ժողովուրդները պիտի ունենան շահեր։ Ասիկա պիտի ըլլայ այս գարանտին, այս խաղաղութեան գարանտին։ Ես ճիշտ եմ հասկանում, որ արդեն փետրվարին սահմանները բացվելու են Հայաստանի եւ Թուրքիայի քաղաքացիների համար նախնական։ Հիմա ես իմ իմացս ան է, որ հունվարին այս սահմանը բարեբախտաբար պիտի բացվի երրորդ երկիրները քաղաքացիները համար, եթե նախագահ Ալիևը ոչ չըսէ։ Անկէ հետ ոնալ քանի մի ամիսի մեջ հույս ունիմ, որ այս սահմանը կրնայ բացվիլ Թուրքիա եւ Հայաստան քաղաքացիները համար։ Հունվար, երբ որ նշում եք հունվար, նկատի ունեք, որ ձեր այդ ասած, հա, Թրամփի ուղին եւ այլն, մինչ այդ արդեն պատրաստ կլինեն։ Հիմա Թրամփի ճամփայի համար ալ կարծեմ հունվարին զարգացումներ պիտի տեսնանք, եւ ամեն ինչ առաջ միասնաբար կրնայ շարժիլ։ Թուրքիա-Հայաստան հարաբերությունները կրնայ զարգացումներ տեսնանք, Հայաստան-Ադրբեջան զարգացումները, աս ճամփայը կրնայ բացվի, եւ Թրամփ ճամփայի համար ալ զարգացումը կրնանք տեսնել, պիտի տեսնանք, բարեբախտաբար, կարծեմ պիտի տեսնանք, եւ ամեն ինչ միասնաբար կրնայ առաջ շարժիլ։ Ան տեսակ հույս ունիմ եւ առտուն գիշեր ասոր համար կաշխատեմ Վաշինգտոնի մեջ, Թուրքիայի մեջ եւ Երևանի մեջ։ Իսկ դուք ասում եք, որ Հայաստանի եւ Թուրքիայի հարաբերությունները շարժվում են առաջ, իսկ ինչպես ենք մենք շարժվում առաջ, եթե Թուրքիան մինչ օրս չի ընդունել Հայոց ցեղասպանությունը։ Հիմա 110 տարի ի վեր մենք նախապաշարում ունեինք, որպեսզի Թուրքիա պէտք է առերեսվի Հայոց ցեղասպանության հետ, անկէ հետո մենք հարաբերություններ կրնանք ունենալ, բայց դժբախտաբար մենք շահ մը չունեցանք ասկէ եւ իմ մեծ մայրիկը մեռաւ առանց արդարության, եւ իմ հայրիկս ալ մեռաւ առանց արդարության, եւ չեմ ուզեր, որ մեռնիմ առանց արդարության։ Եթե ապագայ մը չունիս, եթե հարաբերություն չունիս, եթե դուռը գոց է, ինչպես կրնաս երկխոսություն մը սկսիլ անցյալի համար։ Պէտք է հիմա, կարծեմ, պէտք է ապագայ մը ունենալ, հարաբերություններ ունենալով, դուռը բաց մնալով, կարծեմ ապագայ մը կրնանք շինել։ Անկէ հետո ավելի դիւրին պիտի ըլլայ անցյալի համար խօսիլը։ Դժբախտաբար ասիկա մութ ձմեռ մըն է մարդկային իրաւունքների համար։ Աշխարհակարգը փոխուեցաւ։ Լաւ օրերը անգամ մենք արդարութիւն չկրցանք գտնալ։ Հիմա անկարելի է անիկա։ Բայց մենք արդարութիւնը պէտք չէ որ փնտռենք Վաշինգտոնէն, Փարիզէն, Բերլինէն։ Պէտք է արդարութիւնը աստեղ, աս աշխարհագրութեան մէջ պէտք է պահանջենք։ Եւ երկուսությունով, կարծեմ, ամեն ինչ ավելի դիւրին պիտի ըլլայ։ Թուրքիան ժողովուրդը հիմա պատրաստ է ըսելու՝ գէշ բաներ ապրեցանք 1915-ին, բայց պատրաստ չէ, որ ասոր անունը դնէ ցեղասպանութիւն։ Մենք ալ պէտք է աս երկխօսութիւնը սկսենք միասնաբար, որովհետեւ 110 տարի ի վեր բոլորս ալ կորսնցուցինք, հայերն ալ, ազերիներն ալ, թուրքերն ալ կորսնցուց, քուրդերն ալ կորսնցուց, վերջին 50 տարի շատ մեծ խնդիրներ կար Թուրքիա եւ քուրդերի հետ։ Հիմա քուրդական հարցի համար ալ հիմա նոր խաղաղութեան պրոցես մը կայ։ Ասոր համար առիթի պատուհան մը կայ, եթէ ապագան չկշինենք, կարծեմ անցեալի համար ալ, մեր աղետները համար ալ խօսիլը ավելի դիւրին պիտի ըլլայ։ Պարոն Փալյան, եւ ասացիք, որ հիմա էլ Վաշինգտոնում եք աշխատում հարաբերությունների կարգավորման համար։ Չե՞ք մտածում Թուրքիա վերադառնալու մասին, թե Հիմա ես 20-30 տարի Թուրքիա մէջ խօսեցայ, որպեսզի հիմա առաջարկեցի, որ Թուրքիա ժողովուրդին, Թուրքիա նախարարներին, նախագահներին, որպեսզի առաջ շարժէ Թուրքիա-Հայաստան նորմալիզացիայի համար։ Բայց Թուրքիա նախագահը օպորտունիստ նախագահ մըն է եւ մինակ իր շահը կը նայի։ Անշուշտ պարոն Էրդողանը կրնայ ուզել, որ աս սահմանը բանալ, բայց երբ որ Ալիև, Փաշինյան եւ Թրամփի հետ, անոր եղաւ։ Ես չուզեցի, որ ասպես ըլլայ, կ'ուզեցի, որ Էրդողան, Ալիև եւ Փաշինյանը քով քովը գալ եւ իրարու հետ ստորագրեն, բայց դժբախտաբար, ես ասոր համար Ամերիկա գացի, որպեսզի համոզեմ Ամերիկայի կառավարությունները, որպեսզի առաջարկեն Թուրքիա, Հայաստան եւ Ազերբայջան, որպեսզի առաջ շարժեն։ Բայց հիմա Թրամփը կատալիստ եղաւ, պարոն Թրամփը, նախագահ Թրամփը, այս կարծեմ Թրամփ ճամփան կատալիստ մը պիտի ըլլայ ամեն ինչը առաջ շարժելու համար, եւ աս տեսակ օգնութիւն մը պէտք ունէինք։ Ես ասոր համար Վաշինգտոնն եմ, անշուշտ Թուրքիան ալ կրնամ երթալ, արդեն Հայաստանն եմ, բայց երբ որ այս կատալիստի նով դերը վերջանայ, անկէ հետո կարծեմ ավելի հիմա դերը պիտի ունենանք, որովհետեւ այս խաղաղութիւնը մնայուն ընելու համար ամենէն քիչ 5 տարի պէտք ունենք։ Եւ շատ երկխօսութիւններ պիտի ունենանք, տնտեսութեան երկխօսութիւններ, դիպլոմատիկ երկխօսութիւններ եւ նախապաշարումներ կայ, արդեն իմացանք նախապաշարումները։ Այս եթէ ապագայ մը միասնաբար կրնանք շինել, կարծեմ հիմա գործը աս աշխարհագրութեան մէջ պիտի ըլլայ, երբ որ Թրամփ route-ը, Թրամփ ճամփան շինուի, անկէ հետո գործը այս աշխարհագրութեան մէջ պիտի սկսի եւ ես ալ պատասխանատվութիւն առնելը պատրաստ եմ եւ կոչ կ'ընեմ բոլոր հայերս, բոլոր թուրքերը, բոլոր ազերիները պէտք է պատասխանատվութիւն առնեն։ Պէտք չէ որ ձգենք աս պատասխանատվութիւնը մինակ քաղաքական գործիչները վրա։ Պէտք է բոլորս ալ պատասխանատվութիւն առնենք, որպեսզի աս զարգացումները առաջ շարժեն։ Շնորհակալություն։